Աշոտը բնավորությամբ շատ հանգիստ, շատ խելացի, շատ բանիմաց երեխա էր հենց փոքրուց։ Շատ է սիրել սպորտը։ Ֆուտբոլ է շատ սիրել։ Դպրոցին զուգահեռ նաև ինչ-որ խմբակներ էր հաճախում։ Սպորտով, ֆուտբոլ էր գնում։ Հա, ֆուտբոլ էր գնում։ Լավ առաջադիմություն ուներ, մասնակցել է տարբեր հյուրախաղերի։ Քանի տարի գնաց ֆուտբոլի մտահարապես։ Դե 10-19 զուգահեռ, 10-ի գնալու հետ զուգահեռ, մինչև ավարտելը։ Դպրոցն ավարտելուց հետո ընդունվեց Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտ։ 4 տարի այնտեղ սովորելուց հետո վիճակահանությանը չմասնակցեց։ Հենց Կամովին ընտրեց Ջաբրայելը։ Շատ էր սիրում։ Սերը ո՞նց էր ձևավորվել իր մեջ։ Ինչ էր ասում։ Ընտանիքը իր հորից, իր հայրն եղել է 52 թվականների ազատամարտիկ։ Այդ ամեն ինչը իր հոր մեջ տեսնելով նախընտրեց ռազմական ուղին։ Հայրը ինչ ասեց, համաձայնեց, որ տղան… Հա, հենց սկզբից էլ մենք ինքն էլ, մենք էլ միշտ ինքը ասում էր, որ մեծանամ պետք է ռազմական ավարտեմ անպայման։ Իսկ դուք… Ես դեմ չէ, ես էլ եմ սիրում այդ մասնագիտությունը, շատ եմ սիրել։ Այդ կապ չունի, որ մի երեխան չկա։ Ես մի նորից նույն մտքին եմ էլի, ես մեր զինվորների հետ եմ։ Ձեր մյուս որդին քանի տարեկան էր։ 21 տարեկան է փոքր որդիս։ Փոքր 21, ինքն էլ է։ Ինքն էլ է տվել ծառայել ասկերան, վերադառնալուց հետո նորից ընտրեց ռազմական ուղին, նորից գործեր է տվել էր, պայմանագրային էր ուզում աշխատեր։ Հիմա ինչով է զբաղվում։ Դե ինքը կսպասեր հրամանի, որ նոր աշխատի։ Նույնը ինքը, էլի ռազմական գծով։ Ամեն մեկ քայլը, ամեն մեկ խոսքը, ամեն մեկ արածը միշտ հիշվող է, խոսքերը միշտ կրկնվող։ Վերջին անգամ երբ էիք խոսել հետը։ Անցու 30-ին խոսեցի, ժամը 3:09 էր։ Աղդամից էր գալիս ինքը, գնացել էր զորավարժության սենք նորից ուսումնասիրելու։ Հետ էր վերադառնում, բա մամքի չեմ հանգստանալ, որ առավոտ բարձրանալու եմ դիրքեր։ Ես միշտ իրան կսեի, Աշոտ ջան, զգույշ, ցավը տանիմ, զգույշ, երեխեք ինքեզի։ Դու գիտես երեխեքը տում է ինչը իրանց ծնողները կսպասեն, դու գիտես ես քեզ ինչ եմ սպասել, նույնն էլ իրանց մայրերը, ցավը տանիմ, չքնի գիշերը, զգոն, միշտ զգոն։ Բա չէ, մամ ջան, ես զինվորիս համար միշտ պատասխանատու եմ, չմտածես։ Իսկ տեղակիք ինչ էր պատահել։ Չէ, անհամասնին տեղ չէ։ Չէ, ես հեռուստացույցով երբ նայեցի, էլի տեղյակ չէի, որ Ջաբրայելում էր հավելի վիճակը, թե շմարտերը Ջաբրայելում էր։ Հետո երեխեն, երբ որ երրորդ օրը չէր զանգե, ինքը չէր, այդքան երկար չէր լռել, հերը արդա գնա աշխատանքի էր գնացել։ Ես զանգեցի հորը, ասեցի, արի, արի գնա, որ երեխին գտնիս, երեխից խաբար չկա, հետո երեկին իմացա, որ Ջաբրայելում ավելի է մարտերը թեժեղ է։ Հերը եկավ, ամսու 5-ն էր, գնաց, մի երեք օր հետո նոր Աշոտից առած եկավ Ջաբրայելից։ Նա գեղել է իր դպրոցական ընկերը, ուսանողական տարիներին իր ուսանող ընկերը, ծառայության տարիներին նույնպես շատ-շատ հարցերում, շատ գործերում, միշտ իրար հետ մտորեկիս է, իր մտքերը, խոսքերը, ինքը հիպոր կնայիր իրան, ինքը
քեզ կթվար, թե չի լսե կամ մի բան չի ուզե պատասխանը, հետ որ երկրորդ անգամ կկրգնա ինքնույն հարցը, ասես, դա լսում եմ, անպայման ուներ խոսքիս պատասխանը, անպայման ինքը գլուխը կախ կպատասխաներ, անշուտ ջան, ասեմ, հո դու սուվորովը չես, 100 տեղից 100 գործ կենես ու ամեկի խոսքին է կպատասխանես, այն ինչ որ տվել էին այդ նույն հարցի պատասխանը, կխնդար, ասեմ, այդ ժանակ կդառնանք նման մի մարդ, երբեք չէր վախենա, վախ չուներ, կարող է եւ ցույց չէր տա, որ ինքը կվախենար, համենայն դեպս վախ չուներ, միշտ համարձակ, միշտ խելացի, հարազատի համար լավ, մոր համար նույնպես հորը, ամեկին իրա տեղին, իրա չափով, ամեն մեկ գործին իրա տեղին, միշտ կմասնակցեր, միշտ կունենար խորուրդը, հարցը, պատասխանը, ես չեմ պատկերացնի, թե այդ երեխեն, երեխի մեջ ինչ կար, ու միշտ կսեր տա, ես կհասնեմ բարձրանքի, անպայման միտքս է, դե ուզածս էլ է, կսպասենք իրա ամենալավ բաներին, խորհրդենք, որ պետք է ամուսնացնենք, բանսեր, դա ժամանակը չէ, որ ժամանակն եկավ, ես կասեմ, էլի։ Փոքրուց ձեզ հետ կիսվում էր։ Անպայման, ամեն հարցում։ Ինչ հարցի եմ ուզում։ Դա դպրոցը կերտար տա, դես խնդիրն ինչ ուզեմ, երկու հարցանի, երկու անհայտով խնդիրներ կուտային, այ փալա ջան, ասեմ դիք ինչ որ դու չկարանաս ու ես դեկը խնդար ասես, դա ուղագի կուզեմ գիտեն ամտվել գիտես թե չէ, իսկ ռազմական գործերից որ մեկիչ իրար հետ խորը կխորատենք, ասես դա ռազմական գաղտնիք է դրանք, հո ես քեզ ասել չեմ կարող, այսին ամեն հարցում խելացի բան իմաց, շատ խելոք, եղբորը խորհուրդներ տալիս էր, եղբորը խորհուրդներ կուտար, երբ որ եղբայրը ազատ բան զորացրվել էր բանակից, աշխատանքը փնտրեր, սապ կուզեմ կամ մոդդ պայմանագրային, սապ մամային մի թող մենակ, դու եթե կուզես, դեմ չեմ կանգնի, լիննա բան Գյումրիում զորամասեր կան, աշխատի տեղերն որ իր գունը տուն գաս, դե իր հետ դեպքը մի կադարվել է նմանատիպ, մենք չենք էլ հավատա, չեմ է պատկերացնել նման բանը, որովհետև ինքը իր գունը տուն չդիկար, մենակ մենք սպասենք իր զանգերին, որ առավոտը կամ իր գունը մենք պետք է խորատենք, որ ինքը լավ է, իրանից լավ լուր կիմանանք, հանգիստ կքնենք, եղբայրը լսեց իրան, ծվեց ստեղ տանգվի զորամաս, թղթերը մոդն է ու էլի այդ մտքի չի հրաժարվե, երբեմն կսենք մի ինչ-որ շատ վախեցար, հո ամեկի հետ նմանատիպ բաներ չի կադարվի, ոչինչ, կգնա, երևի պետք է շատ արդեն էս բաներն անցնի, դե հլ ուշքի չենք եկել, թե մեզ հետ ինչ է կադարվի, քիչն քիչ բան չէ, ու իրանը մեր ուրիշ ձևի մենք սիրե, հարազատների հետ լավ, Աշոտի անցած ու ներկայիս ուղին իր ռազմական ընդրած ճանապարհը, շոր թե իր անտառն է ուրիշ աշխարհ, մի ուրիշ, չեմ պատկերացնի թե ինչ իր բարերով տա, ես ինպիսի մահով պիտի մեռնեմ, որ ամբողջ աշխարհը իմանա ու զգա, ես հենց ինպես մեռնողների չեմ, ես ոչ գերիկ ունեմ, ես ոչ հայրենիկս կդավաճանեմ, ինչ պայմաններում է լեղնի, ոչ էլ իմ զինվորներին կլկեմ, դա բացառված էր, իր մոտ ամեն ինչ նորմալ էր, ինքներգուած լապ շուն ուներ սպիտակ դիրկերում, ասես դու գիտես ինչքան լավ են սունկ տատ, ասեմ դե նկարով էի տեսե բանի հեռախոսի վրա, ասես թուրք ասկյարներին մի ամբողջ բանակ արժեն, թուրք ասկերների մի ամբողջ բանակ երբեք չեմ փոխրասեր գշանը։